Վերաքննիչ դատարանում ՊՊՑ գնդի գրավման գործով նիստը սկսվեց առանց Ժիրայր Սեֆիլյանի ու մյուս 6 ամբաստանյալների, նրանց հնարավոր չի եղել դատարան բերել, նիստը հետաձգվեց։ Ժիրայր Սեֆիլյանի կողմնակիցներին նիստը հետաձգվելու լուրը հասավ պատուհանից, ներխուժեցին դատարան ու հայտարարեցին, չեն հեռանա, մինչև չլսեն, թե ինչու Սեֆիլյանին ու մյուսներին դատարան չեն բերել։ Բողոքողների մեջ էր Կարո Եղնուկյանը, որը մեղադրվում է սահնածռերին օժանդակելու մեջ։ Նրա խափանման միջոցը փոխվել էր մեկ շաբաթ առաջ, հայտարարեց, որ իրեն ասել են Սեֆիլյանին և մյուսներին դատարան չեն բերել, քանի որ օպերատիվ տեղեկություն ունեն, թե նիստից հետո փողոցներ են փակվելու։ Սա այսպես ամենապրիմիտիվ էժանագին ցինիկ մոտեցումն է։ Պաշտպան Տիգրան Հայրապետյանի խոսքով դատարանի որոշումը պարտադիր է անկախ իրավիճակից և ոստիկանությունը պետք է ամբաստանյալներին դատարան բերեր։ Սեֆիլյանին մեղադրում են, որ նա մտածել է, նախաձեռնել է մտնի հեռուստաաշտարակ 300 հոգին ըստ մեղադրանքի, ներխուժեցին ռադիոտուն, պահանջեցին ուղիղ եթե։ Բողոքի ակցիան վերափոխվեց Քայլերթի դեպի Վճռաբեկ դատարան։ Զուգահեռ ընթանում էր ՊՊՑ գնդի գրավման գործով ևս մեկ դատական նիստ։ Այստեղ էլ էին ամբաստանյալները բացակա, դատավոր Մեսրոպ Մակյանը պատճառը կոչեց տեխնիկական։ Ամբաստանյալների հարազատներն ու բարեկամները դահլիճը լքեցին, բացակային նաև ամբաստանյալների շահերը պայմանագրային կարգով պաշտպանող փաստաբանները, ներկա էին միայն հանրային պաշտպանները։ Ոստիկանության պատճառաբանություններն առան, որ աշխատանքային տարաձեռնվածություն կամ մեքենաներ չունեն, չգիտեմ, կգնում եմ այդ բոլոր պատճառաբանությունները անհին են։ Դատարան բերվեցին սասնածռերի գործով անցնող ամբաստանյալների ձայնագրություններն ու տեսագրությունները, դատարանն անցավ ապացույցների հետազոտման փուլին։ Սմբատ Բարսեղյանին առաջադրվել է ոստիկանի սպանության մեղադրանք, տեսաձայնագրությունում նա քննիչներին պատմում է, թե ինչպես է մտել շենք, ինչ զենքով և որ հատվածում է կրակահերթ արձակել։ Առաջին և երկրորդ տեսանյութերի հրապարակումից հետո լրագրողները նիստերի դահլիճից նույնպես հեռացան, տեսագրության ձայնը չէր լսվում։ Մանու Իրիցյան, Անի Ավետյան, Նայիրի Մուրադյան, ժամը լրատվական։